Մենք այսօր Երևան գտնվենք Դիգնիգային թատրոնին դիմաց, Դիգնիգային կամ Բուբրիկներու թատրոն, եւ այս թատրոնին երեսը գտնվի մեծ երկար խճանգարմա. Խճանգարը այդ բզիկ քարերով շինված պատկերն է, որ բադին հակցուցած են այստեղ, եւ որ տարբեր հեքիաթներու, պատմություններու տեսարաններ ցույց կդարձի։ Ուրեմն, եթե խորիք թե այս նկարը ինչպես պատրաստված է, ինչպես շինված է, նախ եւ առաջ կծած են նկարը, որոշած են նյութը եւ այսպես բարձ քիձերով սկսած են կծել իրենց որոշած նյութը եւ անգեյետ այդ փոքրիկ քարերը, բզիկ քարերը հագցուցած են քիչ-քիչ այս նկարներուն վրան եւ գազմած են այս ձևով ամբողջական նկարը, բզիկ-բզիկ քարերը գազմված։ Հիմա նայենք գույներուն։ Ունենք հավական շատ գույն։ Ձեր տեսած նկարին վրա ամենաշատ գործածված գույնը գերեվի գանաչն է։ Գանաչը կտեսնեք ձարմը, կտեսնեք թաշկմը եւ կտեսնեք քետմը նաեւ։ Քետին գույնը անշուշտ կապույտ է։ Քետին մեջ կան ցուգեր, դա երկու հոգի, եւ եթե թաշկին վրա դա գենթանիմը, որ ես կնման ծնեմ շունի, շունը, որոն վրան երեխամը դա գեցած է։ Եթե նայք գանաչեն և դա բույդեն պացի ուրիշ ինչ գույն գործածվի, երևի ամեն են շատ կտեսնեք նարնչագույն, նարնչագույն և քիչ մնալ թեղին։ Անշուշտ ամեն մեկ դիբար, ամեն մեկ անց, ամեն մեկ մարդ, ամեն մեկ գենթանի կծված է ջերմագով, այսինքն շուրջը ջերմակ կիծերգան ու մեջի գույները մեր արդեն նկարացած գույները են։ Հիմա անցնենք հաջորդ նկարին, հաջորդ նկարին վրա կտեսենք նույնպես բնության մեջ, կանաչ բնության մեջ լերմը, ու լերը ունի տարբեր մասեր, տարբեր շերտեր, կսկսի կանաչով, հետո գարմիր, հետո մեծ հաժին մգան նարնչագույն, հետո մանուշակագույն, կանաչ, սրճագույն, նորեն նարնչագույն և լերան կակածը ջերմագը։ Եդևը 4 հոգի գա, որոնց մի այն կլուխներ ու դեսին, 4-ն կլխար ունին, ես կտեսեմ մեկ աղջիկ, երկու չապահաս մարդ և մեկ տղա։ Նագիչները չենք տեսներ, բայց նկարին երևի կողմը կա 3 հոգի, որոնք հատես քաղաքը գտի դեմ։ 3 տղամարդ են, 2-ը բեխավոր, 1-ը առանց բեխի։ Այս 3-ն ալ կլխարվում են։ Նկարին առջևի մասը կտեսենք մեծ ամանմը բտուղներով։ Ինչ բտուղ կտեսենք, կտեսենք խաղով, գերաս, դանց, խնձոր և բդուղմը, որուն անունը թուք պիտի եսեք, ես չեմ գիտեր։ Ո՞ս ալ քաղաքը։
կտեսնենք։ Բայց քաղաքին ցածր անշուշտ հավական մեծ անցմա մարդը դեգին է ոչ չեմ գտնացել։ Այս անցը հակած է մանուշակագույն տափակ եւ կանաչ ցեն վերարգումը նստած է քաղաքի մը արջև սիկ քաղաքն է հունավոր շենքերով ունինք նման գույներ ունինք սրճակույն կանաչ նարնչակույն ունինք վարդակույն տանիքներ թերին թուր եւ բադուհան եւ ունինք նույնիսկ սև քարերով շենք այստեղ ունենք երկու երեխա մեկը մյուսին ծաղիկ մը գուտա գարձես տղան աղջկան ծաղիկ գուտա ծաղիկը գարմիր է երևի վարդ է եւ ունենք երևի մասը երկու ծար բայց այս երկու ծարերը ճիշտ է ծարից է ունեն բայց կնմանին ենթանիներու արդյոք մեկը թրջուն է ունինք նաև հորթուկմը, հորթուկմը բզիկ կովուկմը, որ գնայի այս երկու երեխաներին։ Այստեղ անցմը գա, որ չուրին եզեր կգեծած է և չուրը գտիդ է, Չուրին մեջ կան ենթաներ ընդհանրապես ծուկ, բայց կան նաև աստղեր և տարբեր գույներ գործածված են, ընդհանրապես ծովային գույներ, այսինքն կանաչ, գաբույտ, քիչ մը վարդագույն, քիչ մը ջերմակ, Եթե մինչև հիմա դուները բզդիկ էին, այս անգամ շենք կտեսնեք, մեծ շենք մնե, հարցրահար, ուրեմն քաղաք մը կգտնվին, մարդ մը կտեսենք, որ ծաղկեփունջ մը ունի ձեր, թե կարմիր ծաղիկներ ունի, և այդ ծաղկեփունջը երևի մեկու մը կտանի, որովհետև մեկու մը դունը պիտի երթա, կամ իր դունը պիտի երթա, և դնեցիներում ծաղիկ կտանի։ Շենքը ընդհանրապես սրճակույն, սրճակույնի տարբեր երանքները գործածված են։ Կարմիր, սրճակույն, հարթ սրճակույն, կոտ սրճակույն։ Այստեղ երեք աղջիկ տեսնենք, որոնք կբարեն։ Եվ երկու հոգի եդերի բամը, որոնք կնվակ են, մեկը կնվակ է սրինք, իսկ մյուսը դավիղ երևի կամ չեմ գիտեմ, լարային կորդիկն այնպես, և քնության մեջ են, թուրսն են կամ քաղաքն են, չեմ գիտեմ, կան ծարեր, կան ծաղիկներ, երևի քաղաքի մը բարդեզ կկրծվին, և այնտեղ կնվակ են և կբարեն։ Thank you.